Ռուսաստանի շահերը ներկայացնող քաղաքական հավակնորդները տոքսիկ են, գավառական են։ Այսինքն դրանց որին ուզում եք վերցրեք, իրենց կենցաղով, իրենց մշակույթով, իրենց նկարագրով, իրենց անցյալով, իրենց ծրագրերով, անուն ազգանունով կարելի ասել։ Պատկերացրեք Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սամվել Կարապետյանը։ Պատկերացրեք, ում եք առաջարկում, նորից պրովինցիալիզմ, պրովինցիալիզմ, ռուսները նրանց խոտանել են, որովհետև դեռևս մի 10 տարի առաջ ակնհայտորեն Հանրապետական կուսակցությունը եւ իր դաշնակիցները, այսինքն ռուսական, պրոռուսական իշխանությունը իր վարքագծով վարկաբեկում էր նաեւ Ռուսաստանը։ Այսինքն մենք ասում ենք սրանք են ձեր դրածոները։ Մարդիկ հայտարարում, չէ, ասում են մենք ռուս ենք, մենք Ռուսաստանի շահերն ենք ներկայացնում։ Ասում ենք դուք գալիս եք Հայաստանը կողոպտելու, բայց գույք պարտքի դիմացը, բայց սեպտեմբերի 3-ը 13 թվականի